Bergdeyiz. Ya duvar gibi notificationlarım da hoşum. Amin şad Bergdeyiz. Şad Bergdeyiz. Triyatı sıra. Bende. Okay. Ողջույներս ձեզ, շատ բարևում եմ։ Հատկապես մերսի եմ ասում բոլոր նրանց, ովքեր ցույցին հիմա եկել եք, դից չգիտեմ անձրևից, այդ մյուս այդ ամեն ինչից հետո միացել եք։ Ես մենակ մի քանի նկատառումներ կանեմ կատարվածի վերաբերյալ, Հայաստանի սահմանների շուրջ կատարվածի վերաբերյալ, դրան կհամադրեմ ցույցերի ինտենսիվության հետ։ Եվ կներկայացնեմ հետաքրքիր մի կոնցեպտ։ Ես դա այսօր հետևելով ցույցերին, քանի օր հետևում եմ, ես գտնում եմ, որ մենք գործում ենք որպես համակարգված ընդդիմություն, ընդդեմ չհամակարգված ընդդիմության։ Ես ուզում եմ այս երկուսը սահմանազատեմ, հատկապես որովհետև ցանկանում եմ այսպես մի տեսակ համոզել, երևի կամ չգիտեմ ինչի մղել, որ ցույցին մասնակցողները երբեք չմտածեն, որ ինչ-որ մի բան քաղաքական օրակարգով գնաց կամ չգիտեմ ինչ, որովհետև հայրենիքի հարցն աստեղ դրված, ու այդտեղ երկընտրանք չի կարող լինել։ Ինչ վերաբերվում է սահմանին ու մնացած ամեն ինչերին, ես չգիտեմ ոնց ներկայացնեմ, խուճապն էլ եմ կիսում ամբողջովին եւ այլն։ Մենք այս պահին չունենք իշխանություն։ Ես զարմանում եմ, որ մարդիկ դեռևս դիմում են։ Ես ընդհանրապես չեմ կիսվում կոկոլիկի բարբաջանքներով, կոկոլիկի կնգա բարբաջանքներով, չգիտեմ ընդեղ պարլամենտ, չգիտեմ ընդեղ չգիտեմ ինչ, ընդեղ Արմեն Սարգսյանի արևային էներգետիկայի և քվանտի և չգիտեմ ինչ ապուշություններով։ Okay, մենք գործ ունենք այնպիսի ուժի հետ, որը բրիտանա-թուրքական ծրագրով եկել է իշխանության, օգտագործելով ջին շարպի և սորոսական կազմակերպությունների ողջ տեխնոլոգիաները, հիմնականում ջին շարպի տեխնոլոգիաների վրա զարգացված, ոնց որ ասենք ջին շարպը տվել է թեորիան, սորոսական կազմակերպությունների տրեյնինգները արևելյան Եվրոպայի երկրներում, նույն Վրաստանում, տվել են այն պրակտիկան, որի միջոցով իրականացրել են իրենց այս պրոյեկտները։ Երբեք այդ պրոյեկտները չեն վերաբերում միայն զուտ, ասենք, այսինչ երկրում, այսինչ իշխանությունը փոխեն կամ բերեն դեմոկրատիա հաստատեն, դեմոկրատիան իրանց նպատակը չի, որովհետև այն վայրը, որտեղից դուրս է եկել ջին շարփի գաղափարախոսությունը, այդ տեսական մեթոդոլոգիան, ինչպես գրավել երկրներ տրոյական ձիու մեթոդով, իրականացվել այն նպատակով, որ իրենց ավելի հեռավար նպատակներ շատ ավելի մեծ դյուրությամբ և ավելի կարճ ժամանակում և շատ ավելի էժան հասանելի լինեն իրենց համար։ Տարածաշրջանը երում է Իրանի և Թուրքիայի շուրջ ձևավորվող քաշքշոկներով, որոնք Իրանի դեպքում վերանացվելու պատերազմի, այդպիսին է ռազմավարությունը, Սիրիայի կողմից վարվող, Թուրքիայի միջնորդությամբ ՆԱՏՕ-ի կողմից վարվող, ԱՄՆ-ի կողմից վարվող, և մենք հայտնվել ենք այդ ամենանուրբ նյարդը հանդիսանալով, հայտնվել ենք այդ մեծ աշխարհակաղակական բախման այն գծում, որտեղ այս շատ էժան, շատ առաջին հայացքից թեթև թվացող տրոյական ձին բերել է իր գործը դրվել, որտեղ դա պետք է իրականացնի պանթուրանիզմի ծնունդը, դա պետք է իրականացնի Իրանի թիրախավորելի դարձնելու ամբողջ այս պրոյեկտը, որը դեռևս բուշ հահոր ժամանակաշրջանից իրանց նպատակն է եղել։ Այնպես որ
ցանկացած Երևույթ, երբ որ մենք քննարկում ենք, մենք խոսում ենք ներքին քաղաքական դաշտից, մենք խոսում ենք անդիմադի դաշտի ռեակցիայի մասին, մենք գործ ունենք աշխարհաքաղաքական գլոբալ խաղի հետ. Երբեք չի կարելի մտածել, որ հենց մենակ Հայաստանն է։ Երբեք չի կարելի մտածել, որ Ռուսաստանը հենց մենակ այս գույնի է, որ հենց մենակ Իրանը այս գույնի է։ Այսինքն ինքը խաղը բազմաշերտ է, բազմաթիվ խաղացողներ ունի, ու ինքը այնքան ինտենսիվացած է, ես դրա մասին այնքան շատ եմ խոսել, որ մեզնից պահանջվում է մաքսիմալ ճկունություն եւ չի կարելի հոգնել։ Այդ հոգնածության վրա էլ ռաշյոտը դրված։ Այդ էլ է այդ մեթոդաբանության հենքը, որտեղ իրենք տարիներով իրենց դիրքավորել են որպես այսպես կոչված ինչ չհամակարգված ընդդիմություն։ Այսինքն այդ ենկաուների տարբեր արևմտյան երկրների դեսպանատների զարգացման ծրագրերի կողմից ֆինանսավորվող այսպես ժամանակավոր ֆորումների, ինչ-որ նախաձեռնությունների, որտեղ Թուրքիան է ներգրավում, Վրաստանը, Ադրբեջանի, իբրև դա ռեգիոնալ այդպես խաղաղության ուժեր բայբուշները այդպես ծրագրեր են սարքում, ԼԳԲՏ-ների, այնտեղ ֆեմինիստական շարժումների, այնպիսի լուսաբանման մեդիա միջոցների, ասենք Factor TV, նույն Ազատությունը, որտեղ այսօր առավոտ Նիկոլը առավոտը գնաց ստայց, այդ ստերի գեներացիան իրականացվում է այդ բոլոր խաղացողներով, ընդհանուր կոչվում է չհամակարգված ընդդիմություն, եւ դրա մասը ծառայում նաեւ Սորոսի ծրերի կազմակերպությունը, որը եւս Վաշինգտոնում ծնված է, որտեղ եթե դու ստեղծում ես այս ծայրահեղ ցախակողմյան գաղափարակիրների մի ամբողջ բանակ, որոնք պետք է այդպես չհամակարգված ընդդիմություն լինելով գնան ինչ-որ տես անարխիստական բաներ պետք է գորան այս կոմենկոն, դու դրա հակակշիռնել ես քո ձեռքի տակ վերցնում։ Վերցնում ես, ստեղծում ես ծայրահեղ աջակողմյան, որը վրոդի ազգայնական ինչ-որ գաղափարներ է գորգրում, բայց ինքը, ոնց ասեմ, ատենցել է 400 հեկտարը հետ չբերեց, հազարավոր հեկտարներ Արցախի տրվեցին հետ չբերեց, ինչ-որ ասենք անկապ հայտարարություններ են անում, անընդհատ մեքենաներին հավաքում գնային ճակատ, ատենց է չգնացի, որտեղ իրանց դերը նախ ստեղծելն է այդ մեդիա լրատվականների միջոցով, թե իբր թե ինչ-որ վակում կա, հետո ստեղծել այդ պատրանքը, որ իրանք են այդ վակումի լցնողները, ու իրենց հանդեպ տարբեր երկրներում, այդ ծայրահեղականների հանդեպ, մեծոր արևելքում այդ գիլականներն են, արևմուտքը ցուցաբերում է իբրև թե օ, ես իրանց դատապարտում եմ, բայց ես չեմ կարող իրանց, ինչ որ այս ջինը, էլի չեմ կարող այս ջինը, էլի տենց շշի մեջ դնեմ ու փակեմ այդ իրա կանթերի մեջ լցնում ու փակեմ, ինքը էլ դուրս չգա։ Չեն կարող վերահսկենք, ինչ կարող ենք անել։ Այսպիսի վակուում կա, վատ իշխանություն կա, իսկ վատ իշխանությունը դա նաև, որը ազատագրել էր Արցախը, այնպիսի ռազմավարական քարտեզ էր ստեղծել աշխարհագրական, ըստ որի Իրանին ըմ ցանկացած հարցակում ուներ նեյտրալիզացնող սահմանային հատված Արցախ-Իրան-Հայաստան-Իրան սահմանի գծով, պանթուրանիզմը դառնում էր անընդունակ որևէ գործողություն իրականացնելու, այսինքն նույնիսկ եթե Իրանի արևելքից Աֆղանստանի տարածքից փորձեն ինչ-որ բան անեն, միևնույնն է Արցախը, Հայաստանը այդ կտրող օղակնային չեր ստացվելու այն ինտենսիվությամբ հարցակումը, որը իրենք պլանավորել են։ Դրա համար ստեղծեցին այս տրոյական ձիու ձախակողմանը, աջակողմանը վերցնում, երկու կողմից ակցանի պես սկսում են խեղդել ավանդական կուսակցություններ, ավանդական հավատք, դպրոց, ընտանիք, բանակ, պետություն, պետականություն, սահմանադրություն, հրճակագիր, այս բոլոր կոնցեպտները, եւ իրենց պայքարի ձևը իրենք ջին շարպյան մեթոդաբանությամբ անվանում են չհամակարգված ընդդիմություն։ Իրանք անպայման չհամ, իրանք համակարգի մեջ չէ, իրանք համակարգը պետք է դատապարտեն, այսինքն իրանք չեն ուզում պետական համակարգի մեջ մտնեն, չոր բան անեն։ Հետո կոկոլիկենց ասացին, օքեյ, արի մտի, տնամ ինչ ես ուզում ասես։ Ինքը էլի ձեն չհավաքեց։ Ինքը էլի այդքան ձեն չհավաքեց։ Ու եկավ արդեն այդ պահը, որ իրենք արդեն հասունացրել են, ես միշտ կկրկնեմ, որ իրենց ակտիվացման պահը եղել է համընթաց ԱՄՆ-ի կողմից Իրանի հետ միջուկային համաձայնագրից դուրս գալու։ Այդ օրվանից, որ դուրս եկել, դրա հաջորդ օրը կոկովենք ընկել են փողոցները։ Ու իրանք պետք է այդ ամեն ինչը անեին ուկրաինական սցենարով։ Արցախյան գեներալները պետք է փախնային հայրենիքից, բոլոր իշխանությունների հետ կապ ունեցող հոյիդա ավանդական կառույցներից փյուրքում պետք է ամբողջովին կազմալուծվեին, որովհետև պետք է ապավորակավորվեր հոյիդան որպես այդպեսին թե Հայաստանում եւ թե դրսում։ Եվ դա եղել է Արնվազն թուրքական եւ հետին դրով նաեւ իսրայելյան ծրագիրը, ըստ որի իրենք ապրիլյանից հետո տեսան,
որ կա Սփյուռք, Հայաստան, Արցախ երամիասնությունը, որ ընդունակը քառորդյա պատերազմում զորակոչել, կանոնավոր բանակ հանել եւ մարտնչել ճիշտ ինչպես որ պետք է, եւ ճիշտ դիվանագիտական լոբիստական գործոններ ներազդելով կարողանալ բերել վակումային իրավիճակ իրենց գործընկերոջ Ադրբեջանի համար, որն էլ եւ պատեպատ ընկած բողոքում էր աչել ձախ, ասելով, որ գիտեք ինչ կա, ինձ տիպում են, որ ես Արցախի ստատուսը ճանաչեմ, անկախությունը ճանաչեմ, իսկ նա երբեք չէր ուզում ճանաչել։ Իր ամբողջ 30-ամյա բռնապետական իրենց ընտանիքի կողմից միանձնյա իշխելը Ադրբեջանի տարածքում դասական դիկտատուրա ամբողջովին կախված է եղել այդ մի մեկ մեխից, որ Արցախյան ղեկավարությունը, թե Արցախից եւ թե Հայաստանից, գնալով թուլացնում էր այդ մեխը արդեն չէր կարողանում պատի վրա պահել այդ բռնապետության, այդ կոռուպացված, այդ օֆշորային, չգիտեմ ինչ, Ալիևյան եւ Փաշայևների կլանի ծանրությունը։ Իրանց մեխը եղել է, որ Արցախն է մեղավոր, Ղարաբաղն է մեղավոր, որ այդ ժողովուրդը ազգային փոքրամասնություններով եւ դրա հետ կապված մնացյալ բոլոր ուրեմն իրավունքների ոտնահարման փաթեթներով, այսինքն դուք իրանք բոլորը վատ են ապրում, որտեղ Ղարաբաղը չի թողնում, որտեղ Հայաստանը վատն է, որտեղ հայերը ֆաշիստներ են, որտեղ մեղավորը, չգիտեմ, Գարեգին Նժդեհի արձանը հրապարակում, որտեղ մեղավորը Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը, ու դուք տեսեք անընդհատ Ալիևը շեշտումա, որ դե տեսակ, այսինքն ինքը Նիկոլին որպես զենք օգտագործելով ուզում է ոչնչացնի, ասենք Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին, ինքն էլ իր ինքնաբավության համար ուզում է հայտարարի, որ ինքը Արցախցի այդ ղեկավարներին է հաղթել, որտեղ իրանել է ամոթ, որ այս անասունին ինքը հաղթել է, այս անասունին, որ ասում ենք կալխոզը չի կարասկի կառավարի ղեկավարի, որ այդ է իր ախոյանը, դա է, ասենք լուբո ես կարա կոկոլի չգիտեմ ինչ անի, էլի ասենք կոկոլը դրժ իր կնիկը իրան բանը անում, էլի այսի զզվելի է, ինքը զապադլոյա տղամարդկանց աշխարհում, ինքը զապադլոյա, ու ինքը միշտ համակարգվել է նախ, մինչև իշխանության գալը, եղել է այդպես կոչված չհամակարգված ընդդիմություն կոնցեպտը, իշխանության գալուց հետո դառնում է այս ստի կայսրությունը, ու քանի որ պետքա ստի կայսրություն լինի, որպեսի այդ Արցախ, Սփյուռք, Հայաստան երամիասնությունը կազմանուծի, ասես ձեր պետությունը պետություն չի, ձեր ազգը ազգ չի, ընտանիքը ընտանիք չի, ձեր եկեղեցին եկեղեցի չի, Էսկոմենկո, իրանց պետքա այդ ստի հետ ճիշտ տրեներովկա անցած մարտիկ բերեն, ու այդ մարտիկ եղել են խոճուճը ու սանասունը, բայց իշխանության գալուց հետո արդեն իրանց գործողությունները սկսում են համակարգվել կոնկրետ բրիտանա-թուրքական օթյակի կողմից, կոնկրետ ռազմահետախուզական, հսկայական, մերձավոր արևելյան եւ ծոցի երկրների եւ հյուսիսային Աֆրիկայի երկրների ամբողջ սահմանագծով ներգրաված մի հսկայական խաղի մի փոքր մաս, եւ իրանց անընդհատ այդ ձևով կառավարում են արդեն հատուկ օպերացիաների, հատուկ ինստրուկտաժի լեզվով, այնպես որը համակարգված լինի այդ արևմտյան ֆլանգի գործողությունների հետ մերձավոր արևելքում, այսինքն ինչպիսի ռազմավարություն, որ օրինակ Տրամփ, Նետանյահու, Սաուդական Արաբիայի թակավոր տանդեմը Թուրքիայի, Քաթարի հետ համագործակցությամբ Էսկոմենկոն փորձում է իրականացնի ընդդեմ Իրանի, այդ նույն մեծ խաղի դրամաբանության մեջ պետք է տեղավորվի ներկայիս այս շփաթել, որը ասենց ընդանում ենք, այս ստի կայսրությունը, ստարտադրությունը, որը իրականացնում է կոկոլը ու խուճուճը, ու եթե դու կոկոլ խուճուճին հանես տեղը, դնես Արարատ Միրզոյան Մարուկյան, կամ դնես Արմեն Սարգսյան ինչ-որ համադրությամբ Խոսքի Ավինյանի, կամ ինչ-որ ասենց այդ ֆայլա բազարից եթե մեկին դնես, բնույթը չի փոխվելու, այսինքն աշխարհակաղակական է խաղը Արցախում, եւ սա այնպիսի խաղը մինի գոլֆն է, այն մեծ գոլֆից առաջ, որը ներգրավելու է կամ Թուրքիան, կամ Իրանը, կամ երկուսը միաժամանակ, կամ առաջ Իրանը, հետո Թուրքիան, եւ հիմա հստակ գնում է այդ ռազմական ու հետախուզական գեոքաղաքական աշխատանքը, որպեսի Թուրքիա, Քաթար, Սաուդական Արաբիա, Էմիրատներ ինչ որ ձևով Իսրայելի հետ համակարգվելով սկսեն ավելի հուշկու հակակշիռների ռազմավարություն ընդդեմ Իրանի համաժամանակյա ձևով, թե Սիրիայի տարածքում, թե Լիբանանի տարածքում, թե Իրաքի տարածքում, եւ թե Արցախից հարավ այն հատվածը, որը Նիկոլը, Նիկոլի կնիկը, օբշի Թավիշը, ես դրա համար եմ ասել, առանց Թավիշ Հայաստան, մենակ Նիկոլ չի, Թավիշը այն ֆլանգի
ներկայացուցիչն ողջ դավիշ է իր գաղափարախոսությամբ, իր խաղացողներով, իր այն անձանցով, որոնց վրա ստավկան դրելը այդ կոնգլոմերատը պրոնատոյական, որ պետք է ցանկացած գնով շարունակի այս խաղը, եթե իրանք ներկայումս չեն կարողանում իշխանությունը դե յուրը եւ դե ֆակտո պահել, իսկ այդպեսին կապիտուլանտ իշխանությունը դե յուրը դե ֆակտո գոյություն չունի, կոկոլ չկա, կոկոլի գրիկ չկա, արտգործ նախարար մյուս նա ոչ մեկ չկա, ոչ մի դեսպան մեր երկրում գտնվող նշանակված օտար երկրներից չի համաձայնում հանդիպել նորանշանակ նախարարների հետ, որովհետև նրանք չեն դիտարկվում որպես կապիտուլյանտներ, իրենք չեն դիտարկվում որպես լեգիտիմ իշխանություն, իրենք գիտեն, որ սա կարճաժամկետ կառավարությունն է, այսինքն իրենք գիտեն կամ խփվելու է, ինչ որ պետք է խփվի Իրանի, Թուրքիայի այդ կոնյուկտուրայի մինչև հունվար 20-ը կամ հունվարի 20-ից մինչև մարտ հատվածը, այսինքն գնում է մեր համար շատ դժվար, մեզ համար շատ դժվար տանելի այդ դիրքավորման խաղը մեծ տերությունների կողմից, իրենք ունեն այդ ռեսուրսը դիրքավորման ընթացքում որոշակի կորուստների, տնտեսական, առողջապահական, այլ ռազմավարական, հա, դիվանագիտական, նորավտրային միջազգային պայմանագրերի առումով որոշ կորուստների, այսպես կամ բալանսիրովկայի կամ aversion, ինչպես կամ առհասարակ իրենց վերացման, նրանց էֆեկտների վերացման ռեսուրս ունեն, մենք չունենք ռեսուրս։ Ես ի սկզբանե միշտ լայվերում ներկայացրել եմ, որ մենք այդ ռեսուրսը չունենք, դրա համար այդ ստատուս քվոն, որ պահել էինք ապրիլյանից հետո, այդ ստատուս քվոն հրաշալի բանաձև էր նրանով, որ ինքը թույլ չեր տալիս մեր նման մեծ, ավելի մեծ մասշտաբի խաղի մեջ այնպիսի ներգրավում, որ ամբողջովին կհյուծի մեր ռեսուրսները, դրա համար սրանց բերեցին, ու սրանք լեգիտիմ չեն, հիմա ասում եմ, թեկուզ եւ սրանք լեգիտիմ չեն, մենք կարանք ստեղծենք քաոս, ասենք մենք հիմա ցույց ենք տալիս մեր դիմադրությունը, թե ընդ Մարմեսյանի, թե Մարուկյանի, այսօր մենք գրել այդ եթե պարլամենտ էսկո մենք մորացեք Թավշի պարլամենտը, միայն եթե մանդատակիր պատգամավորները դուրս գան եւ քայլեն հայ ժողովրդի հետ, այնտեղ իրենք կարող են հայտարարել իրենց մտքերը, այն ինչ որ կոչվում է պարլամենտական գործընթաց այսօր որպես այդպիսին ԿՊ-ի իշխանավարման, դա կապիտուլյանտ, այսինքն պարտված ղեկավարության ինչ որ քայլեր են, որոնք նպատակ ունեն ստեղծելու քաոս, գործելու այդ ստի հարթությունից, սուտ մեդիա միջոցների հարթությունից, պապաս մերելա, չգիտեմ այնտեղ ինչ եք ասում, որ հայերն են մենակ շրջափակման մեջ ընկել, ռուս խաղապահներն էլ են շրջափակման մեջ ընկել, վայ տեսեք խուճուճը զոհված զինվորի երեխայա գրկել, վայ հա Նիկոլը հայտարարեց սկի, ո այս աղ, որ ասեմ այնքան կարամ պատում եմ օրինակներ Իրաքից, Սիրիայից, Լիբիայից, Լիբանանից, այս բրիտանա-թուրքական խաղերը, այդ ազգերը շատ դառը փորձի հիման վրա ձեռք են բերել իմունիտետ։ Պատկերացեք, սա էլ է կորոնավիրուս, մենք չունենք իմունիտետ, ես հետևում եմ ցույցերին եւ այլն եւ այլն, մենք չունենք իմունիտետ այդ երևույթներին, իսկ մենք պետք է ունենանք, այսինքն եթե կոդեմ դրվածը մի հատ նոր որակի հիվանդություն, դու չես կարանդե գնանց ջրծաղիկի վակցինայով կամ խոզուկի վակցինայով, դու չես կարա որպես ընդդիմություն քեզ պահես, ոնց որ դու գործ ունես դասական, ներքաղաքական, հակառակորդ քաղաքական ուժի վրա դիմադրություն ցույց տալու ինչ-որ խաղի հետ։ Նո, իհարկե կարելի է ու պետք է ասել, որ սա համաժողովրդական զարթոնք է, համազգային, համազգային զարթոնք է, հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի, աներկբայորեն, որտեղ մենք չենք հանդուրժում սուտը եւ այլն եւ այլն, բայց դուք պետք է դա համադրեք այն գործունեության դինամիկայի եւ բովանդակության հետ, որը մեր առջև է շպրտում այս արևմտյան կոնգլոմերատը։ Մենք մեր դիրքավորման, մեր աշխարհագրական դիրքով, մեր ռազմավարական կարիքներից ելնելով, մեր շահը գտնվում է Ռուսաստան, Չինաստան, Իրան հետաքրքիր հարաբերությունների համադրության եւ ԵԱԿ-ի համանախագահողների ֆորմատով Ֆրանսիա, ԱՄՆ, մեր Սփյուռքի հետ համագործակցությունը, որում Սփյուռք, որը ներգրավում է ոչ միայն ԱՄՆ կամ Եվրոպան, այլ ինքը շատ խորը դասական Սփյուռքը, հատկապես Իրանը եւ մեր ձեր արևելքը, որը պետք է անպայման խաղացվեր, եւ հատկապես այն երկրներ, ինչպիսին օրինակ Հունաստանը կամ Էմիրատները եւ այլն եւ այլն, որոնք հիմա ներգրաված են հակաթուրքական որոշակի խումբ կազմելով,
Ոնց հիմնական նպատակն է, որ ինչպես էլ որ Թուրքիան օգտագործվի ճկվի ընդդեմ Իրանի, ընդդեմ Չինաստանի, երբեպե որևէ side effect այդ գործունեությունից չգա եւ համփչանի իրաց տարածքներից հողեր կամ իրաց արևտրային շահերից որևէ ռեսուրսներ։ Եվ մենք կարող ենք այդ խաղին մասնակցել եւ պետք է մասնակցել։ Բայց հիմա մենք գործ ունենք բրիտանա-թուրքական այս հետաքրքիր իրար հակած Ադրբեջանն էլ հետը եւ իրենք արդեն հստակ հայտ են ներկայացնում ուրեմն Թուրքմենիստանի, Ուզբեկիստանի, Ղազախստանի հանդեպ այս շփաթ շատ հետաքրքիր ձևով, այո, մենք բոլորս սևեռված ենք, տեսնում ենք Իրան-Թուրքիա հարաբերությունների շատ արագ անկումը, բայց այդ նույն ճառում եւ այդ նույն օրերի ընթացքում Էրդողանը հայտ ներկայացրեց կենտրոնական Ասիայի երկրների նկատմամբ, որը այն բրիտանական պրոյեկտն է։ Իրենց համար շատ կարեւոր է այդ ճանապարհը աշխատեցնելը, այդ ցամաքային ճանապարհը ենթակառուցվածքային համակարգերի, որի դիմաց գինը հայաթափումն է։ Թուրքիայի մասնակցությունը, զինվորներ, վարձկաններ, Ադրբեջանը վերցրեց իր բանի տակ վերահսկողության տակ, կենտրոնական Ասիայի հայտ ներկայացնում, չեն կարա լինեն այնտեղ հայերը։ Իրենք հայերին վարքյան առաջ ուզում են ծնկաչոք վիճակի բերել, առնվազն ծնկաչոք, ես լավագույն դեպքում եմ ասում, որտեվ եւ որ իրենք սևեռված ամբողջական ռեսուրսներով զինված աշխատելիս են դինելու ընդդեմ Իրանի հյուսիսի, աշխատելիս են լինելու մերձենալով Ղազախստանի հետ, Ուզբեկստանի հետ եւ այլն եւ այլն, իրենք դիտարկելու են Հայաստանը որպես պոտենցիալ իբրև թե թիկունքից դանակ խփող։ Ու նախապես արդեն մեզ թուլացնելով այս իշխանությանը պահելով աթոռին, միևնույն ժամանակ այդ նույն արևմուտքի կողմից չընդունվելով, իրենք ցանկանում են ստեղծել այդ քաոսը։ Քաոսի պայմաններում մենք դառնում ենք թույլ։ Հա, մենք ասենք, ես էլ տեսնում եմ, ընդդիմությունը խոսում է այդ իշխանության մասին, կարծես ինքը իշխանությունը։ Խոսում է իշխանության մասին այնպես, կարծես ինքը այդ իշխանության, այդ տոնոյան երևույթ ծնած իշխանությունից սպասում է, որ այդ իշխանության անպաշտպանության նախարարությունը ինչ-ինչ հայտարարություն է անելու գերիների մասին։ Ինքը քաոս է ստեղծում, ինքը ամեն օր մեր հայկական համազգային զարթոնքին հարիր ցույցերի, լոզունգների, ինտերվյուների եւ այլն եւ այլն եւ այլն, ինքը պատասխանում է կոնկրետ ռազմավարական քայլերով։ Մենք ռազմավարական հակադարձող քայլեր չունենք, որտեղ մենք ակնկալում ենք, որ այս թեկուս ձևական իշխանությունը ինչ որ բան պետք է անի, ինչ որ ձևով սահմանների պաշտպանությունը պետք է կազմավորի, պետք է մեր կանոնավոր բանակը ներկա գտնվի այնտեղ։ Մենք դեռ պատկերացնում ենք այդ ձեր չսիրած, հա, շատ շատեր այդ որ 2 տարի առաջ փողոց էին փակել, իրենք էլ ասում են նախկիները սենց, նախկիները նենց, ես դες ասեմ, եթե սա լիներ Վիգեն Սարգսյանի օրոք գործող պաշտպանության նախարարություն, Խաչատուրովը հապկում եւ այլն եւ այլն, ոչ մեն այդ վիճակը չեր ունի, բայց դիցուք, մենք չենք հասնի Սյունիք Ղաբանի օտանավակայան խոսելուն։ Մենք երբեք խնդիր չենք ունենա, մենք կիմանանք, որ այս մարտիկ կարող են սահմանների պաշտպանությունը ճիշտ կազմակերպել։ Եվ ուրեմն այդ մտածելակերպը, որ սրանք ինչ որ բանի ընդունակ են, ջնջեք ձեր մեջից։ Դե համար ես այսօր ցած կիսվել եմ շատ ակտիվ ձևով պարոն Դավիթ Շանազարյանի ինտերվյուով, խորհուրդ եմ տալիս բոլորը լսել, եւ որ ինքը ինքնակազմակերպման կոչ է անում, ինքը դա չի անում մենակ տեղական, ասենք, ցույցի դուս գալու մասին չի։ Սա եւ գերիներին հետ բերելու մասինը, եւ այնպիսի ռազմավարություն տանելու մասինը, որ նոր գերիներ չլինեն եւ նոր տարածքներ չտրվեն։ Այսինքն մենք ոչ թե ընդդիմություն ենք, այլ համազգային այդ զարթոնքը, շարժումը, որը պետք է սուր ձևով արտահայտված լինի ճիշտ կոորդինացիայով, երկու ճակատով պետք է աշխատի, ներքաղաքական ճակատը եւ մեր սահմանների եւ գերիների ազատագրման ճակատը, այնպես որ ոչ մի թավշյա բրիտանա-թուրքական մանիպուլյացիա, հա, ինչպիսին է որ մոբին Արցախում թողնելը, որպեսզի հանկարծ իրան քաղաքացիական կյանք չվերադառնան, հատուկ զինաթափելը տղաներին, ովքեր կարող են պաշտպանել գյուղերը ու իրանց տալ որպես գերի։ Չի ուզում այդ բրիտանա-թուրքական թավշյա ուժը
հա, Թավիշը իր մեդիումն է, հիմնական գաղափարախոսությունը, այս բրիտանա-թուրքական սերտաճած վիճակն է, որով հողորտում է Ալիևը, բայց այդ բաբշի Ալիևի գործը չի, Ալիևը ինքը արդեն տենց Թուրքիայի տակ ընկած անասուն է, ոչ ամեն ինչ որ ինքը անում է մեր դեմ, ինքը դրա համար տրիբունալ նստելու է, միջազգային տրիբունալ, մեր դեպքում մենք խոսում ենք մենք ներքին տրիբունալը կազմակերպենք դավաճանների Նեսյանեյան, իր դեպքում ինքը տենց նստելու է, այդ խաղը բրիտանա-թուրքական է, պետք չի ասել մենակ Նիկոլ հեռացել, շատ լավ է, ինքը պետք է հեռանա, բայց Նիկոլ ասելով պետք է հատկապես նկատի ունենան ողջ Թավշյա այս ռազմավարությունը եւ այն բոլոր սպաները, ես այդ ներքին ճակատի մասին որ խոսում եմ, ոստիկանության, ԱԾ-ը, պաշտպանության նախարարության, իրենք տեղական ինքնակառավարման մարմինների այն հատվածների հետ, որոնք տեղական ինքնապաշտպանության նաև ջոկատների ստեղծման ընդունակություն ունեն, որոշակի փորձ ունեն ռազմական եւ այլն եւ այլն, մենք պետք է ամեն գնով կանխենք թուրքերի կողմից որևէ առաջ խաղացում, որտեղ այս հեքիաթները, սուտերը, այս ֆինտու ֆլուշկեքը, որ կոկոլը սարքում, ասենք դուք էլ հավատում եք, տիպա օй, վաղը Նիկոլը գնալու է իր հոր թաղմանը, ուրեմն այդ օրը չպետք է լինի ակցիա, այն ինչ օրը երկրաշարժի հիշատակման օրն է, ուրեմն չպետք է լինի ակցիա, այն ինչ օրը հայտարարում ենք համազգային մոմավառություններում, չպետք է լինի ակցիա, ամեն ձեր այդպիսի օրը, որ հաշվարկված է եւ դիտարկված է իրանց կողմից, բրիտանա-թուրքական այդ ուժը իրանք ունեն այդ ինֆորմացվածությունը, իրենք օգտագործում են անամոթաբար առաջ գալու համար, իրանց համար սուկ չկա, ինչու, որովհետեւ մենք ապրում ենք փաստացի պատերազմական պայմաններում, իսկ դուք ձեզ ներկայացնում եք որպես ինչ որ մարալիստներ, ովքեր ասում են դե այսօր կիրակի է, դե այն մյուս օրը սուքի օր է, այն մյուս օրը չգիտեմ, նո, ամեն օր պատերազմի օր է, երբ որ պատերազմը, չկա սուքի օր, չկա այսինչ օր, չկա այն, չկա այդ օրը, պրոստը պատերազմը, պատերազմը նշանակում է թշնամին, միլիմետր կարա գա առաջ, ինքը գալու է առաջ, դու կարաս միլիմետր իրան հետ շպրտես, ուրեմն պետք է հետ շպրտես, այսինքն ներքին բողոքի ակցիաները գործադուլով, դասադուլով վարկյան առաջ, ոչ թե մինչև երեք շաբթի, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, ես չեմ հասկանում, կիրակի օր աշխատանքային օր չէր հելն էիք, քանի շաբաթ, քանի օր, ամեն օրը նշանակում է առնվազն երկու գյուղ, առնվազն 12 զինվորի կյանք, որ երեք անամոթաբար այսօր, երեկվա բռնածնե այսօր, 12 հոգի սպանել են, եւ 160 հոգի գերի վերցել, 160-ից 12-ին սպանել են, դուք ամեն օր կարող եք հաշվարկել միջինը ինչպիսի կորուստներ ենք մենք կրում, այսինքն մենք մեր ընդդիմադիր պայքարը, համազգային զարթոնքի պայքարը ոչ թե պետք է ձևավորենք դասական, ներքաղաքական, ներքաղաքական չեն ու ներազգային, հա, ներպետական, ներպետական ասեմ, որտեղ մենք անում ենք հանու պետականության, այդ պարզից պարզը, ոչ թե մենք գործ ունենք ներպետական դիմադրության հետ, մենք բարի բունի մաստով գործ ունենք համազգային ինքնապաշտպանության հետ, ընդդեմ աշխարհակաղակական խաղացողների, մենք ունենք դավաճանապետություն, այս պահի դրությամբ մեզ իշխում է դավաճանապետությունը, դուք իրենց դիմելով, իրենց դատախազության առջև խոսելով, ՀԿՑ-ի առջև խոսելով իրանց տալիս եք լեգիտիմություն, իրանցը չի ՀԿՑ-ն, իրանցը չի դատախազությունը, իրանցը չի արտգործնախարարությունը, դա ազգինն է, իրենք դա զավթել են, եթե բան ունեն կարդալու այդ կառույցներում, պետք է ակցիան կազմակերպի, մտնել շենք, շատ քաղաքակիրթ, ոչ թե կոկոլի պես դուր ջարդելով, էշեշ դուս տալով, ես որ ասում եմ ջին շարպի մեթոդաբանություն օգտագործել, դա նկատի ունեի, մտնում եք դատախազի դիմաց, նստում եք ու կարդում եք դա, ու չեք գնում մինչև դատախազի սենյակի դուրը չբացվի, իրան ոչ մեկ մատով չկպնի, ոչ մի զենք, ոչ մի բան, նստած կարդում ենք այնտեղ, ՀԿՑ-ի սասունին կամերայով ցույց տվեք, նստած կարդում ենք դա, նստում ենք ԱԳՆ-ի ներսում, խոսում ենք, բացատրում ենք ինչա պետք, կախված նրանից գերիների հարցի մասին ենք խոսում, փաստացի դավաճանություն իրագործած հանցավոր վարչապետ եւ իր կնոջ դեմ ՀԿՑ-ից դատախազական մարմիններից համապատասխան գործողություններն ենք պահանջում, թե ոչ, այդ ամեն ինչը լայվ ռեժիմով պետքա ստիպենք դատախազը մեր աչքի առջև օրդը նարես դրի, դրան դեմը պետք չի կանգնել,
Ամեն օրը վերցնում է կյանքեր։ Մենք բոլորս պատասխանատու ենք այդ կյանքերի համար, ոչ միայն նրանք, ովքեր գերեվարության մեջ են, այլ ինքը ունի պոտենցիալ մեր ստորաբաժանումներ ունենք, որոնց պատրաստումը գերության է տանասունը, ոտև իրանք ու օրթաղները համաձայնվել են, այդ կարևոր տարածքը, որ նշում եմ գեոքաղաքական առումով, բրիտանա-թուրքական տանդեմի գործունեության համար, իրանք պետք է անընդհատ գերի վերցնեն, հետո մեզնից տարածք վերցնեն, ես անցյալ օրը ներկայացրեցի, թե Բիրիզովսկին ինչպիսի խաղեր են խաղում նույն բրիտանական, ամերիկյան, նավթային կոնգլոմերատի շահերից ելնելով, Չեչնիայի պատերազմում ինքը գերիների գլխին ոնց են խաղում։ Ես ես ներկայացրեցի, որ մի ձեռքով գերիերի բրդի ազատագրում, պիար էր անում, վերտալոտից իջնում էր, բերում էր փող էր տալիս, որ իբրև թե գերի ազատի, այն երկրում, որի ռազմավարությունը պետականության հաստատման եղել է, որևէ բանակցություն չեն գարում ահաբեկիչների հետ, ինքը տենց փող էր բերում տալիս, այսինքն բանակցում էր, փողը էր տալիս, հետին դրովը նոր նավոճիկության միշտ պատրաստի, գերիների բան ուներ, պոտենցիալ գերիների վաշտեր կային, ստեղ 12 հոգի վերցնում են, այնտեղ 24 հոգի գերի էր գնում, լվացքատունը, բայց եթե Չեչնիայի դեպքում փողերի լվացքատունը, նրանով որ Բիրիզովսկին փողերի ինտերեսներ չգիտեմ ինչեր ներազդի քաղաքական դաշտի վրա, որ պետականամետ մարդիկ իշխանության չգան այս կոմենքում, մեր դեպքում արդեն մենք կորցրել ենք, արդեն մենք ունենք ոչ պետականապետ իշխանություն, մեր դեպքում հող ենք վճարում, հող, որը երբեք չի եղել ադրբեջանական կամ թուրքական տնօրինության տակ վերա, իրանը չի եղել երբեք, մերնա, մեր մայր հողից տորթի պես ես կտրում տալիս է, ու մենք չենք կարա այդ իտենց նստենք ու ասենք, ոյ վաղը սուկ, վաղը չգիտեմ ինչ, ինքը շատ հանգիստ կարա գնա, հոգի հանգիստ է ինչ է, չգիտեմ ինչ է, քանի ժամատևում, իրան մենք պտի սուկ տանք, այսինքն մի ոպե, այսինքն երեք մենք նայում ենք, ու այսօր ծնողների, հարազատների, ովքեր պատմում են, որ իրենց տղաների դիակները փնտրելիս ռուս խաղաղապահների հետ, Արցախում գնում են SSS տարածքները, պարկերով ոսկորներ են հավաքում, և ուրախանում են, երբ որ ինչ-որ նշան են տեսնում մարմնի ինչ-որ մասի վրա, որ ասոցացնում են իրանց կորած հարազատի հետ։ Այդքան երեխեք, ովքեր անհայր են մնացել, և իրանց հոր մահանալու տեղը ինքը գերեզմանել չունի։ Կամ ովքեր կորցրեն իրանց հորը, որպես անհայտ կորածի, իրանք չգիտեն որտեղ այդ հայրը։ Հիմի այդ սաղ թողում ենք են կոմ, մինչ կոկոլի պապան մահացել է, ու ոչ մեկը ինձ մարալ չկարծա, պատերազմը, այսինքն պատերազմի ժամանակ գումարած կորոնավիրուս, մարդիկան օրական 2 հատ թաղում են գնում, հետո հելուն գնում են ցույցի, ոտեպ գիտեմ, որ սա է անարդար, ստեղ իշխանության կռիվ արդեն չկա, ոտեպ երկրից բան չի մնացել, ոչ տնտեսական համակարգ, ոչ բանկայ, ոչ իբա չի մնացել, չկա ոչ իբա, միատ կոկոլա նստատ, կոկոլիկոյ ամբողջ օրը գոռում, աննասունի պես, հիմ մենք ձևացնելու ենք, որ սա հոգեյա, ու այդ կոկոլիկ գորացող կոկոլիկը, կոկոլիկ ու գորացող անասունը, ինքը գնալու են չոր թաղմը, ու մենք դրամար ակցիա չելնի կամ չի գիտե, այդ խիարը, խի դու կարծում եք այդ բանը բրիտանա-թուրքական կողմը հաշվի չի առել, կամ չի գիտեր երբ պտի Նիկոլի հերը մեռնի, ինչքան պահեն, քանի օր, այդ լուրը, այսօր են հանում հայտարարում, թող լույսերի մեջ մնա հոգին, դրա դեմ ոչ մեկ բան չի ասում, բայց մենք հայրենիքը թողենք ընգնենք կոկոլի հոր դարդը, որ ինքը վապշե դարդ չի արել, ու այսօր այդ օրով իբրև թե սկո օր իր համար ինքը հասցրել է ստի նենց, որ Ռուսաստանի Դաշնությունը պաշտոնական հայտարություն անի, ասի տենց բան չկա, շրջա ադրբեջանցիների կողմի շրջափակման մեջ ընկած ռուս խաղաղապահներ, դու գործ ունենք կատարյալ խորագույն մեծագույն դավաճանության և դավադրության հետ Հայոց պատմության մեջ, դուք ինչի հետ եք հաշվի նստում, ու մենք ինչի հետ եք հաշվի նստում, տրիբունալը քաշեք նստացրեք այդ անասունին, տրիբունալը որոշի, թող գնա յոթ էլ անի, քարսուկ էլ անի, մենք էլ հետը լաց ենք, հարց չկա, մատաղնը մեր կոմից, պետությունը թողենք, վաբշե,
Ինքը որոշել է, ինքը պետք է երաբլուր գնա։ Այդքան մարդկանց, ու դուք ասում եք 5000 զոհեր, 5000 զինվորներ, խնդրում ճշտ եք, ես կարծում եմ, որ 7000-ը։ Ռուսական աղբյուրներին նշում են, որ 5000 չի, ավելի շատ է։ Թե հիմա պրոստը թիվ ենք ասում։ Ամեն թվի հետևում մարդ չենք տեսնում, դադարել եք մենք տեսնելու։ Մեր դեմ իրագործվում է ցեղասպանություն բարիբոն իմաստով։ 150 տղաները հետ իրա դարդը մեջ, յանամ թե էլ դարդը։ Ես նման կարգավորումն ու նման համակարգում անդիմության աշխատանքի չեմ ընդունում, որտեղ դուք չեք, ու չեք ուզում ընդունեք, որ սա աշխարհակաղակական խաղի կանոններով հաշվարկված քայլեր են։ Իրաց տարածքն է պետք։ Դուք սենց մռմռացիք, սենց կսկծացիք, ես կոյսօր անձրևի տակ ցույց արեցիք, այնտեղ էս արեցիք, այնտեղ դատախազության առջ բան կարդացիք, այն միտեղը գնացիք, իրան ասացիք, դու շատ տղա ես ու չգիտեմ ինչ, ինքը դաժե համաձայնվեց։ Իրաց ոչ կարևոր չի, մենք ոնց ենք եփվում։ Իրաց էս քաոսը այսպես դզում է։ Իրանք ոչ մի սրբություն չունեն։ MI6-ի պատմությունը, եթե կարծակ ու տեսնեք ինչպիսի կուլմինացիոն պահերի, ինչպիսի գործիչներ են զոհվել, չէ՞ զոհի, մահացել են, ասենք կախված են գտել իրանց, ծառի տակ ընկած մեռած են գցել կաթվածից, չգիտեմ ինչից, չգիտեմ ինչից։ Մենակ որ Իրաքի հանցագործությունները, երբ որ պետքա բացահայտվեր, պարլամենտում երբ որ լսումներ են իրականացվում, Մեսկոմենկոմ, հա՞, նորմալ իրաց աշխատանքն է։ Մարդ սպանելը, այդ սպանության վրա շահարկում իրագործելը, Էսկոմենկոմ, սա նորմալ է իրաց համար։ Այսինքն իրանց դեմ մեր պայքարը պետք է համապատասխանի իրենց խոսած լեզվին։ Կոկոլ ենքան չկա, որ մենք իրավեն պայքարում մազնում, it's not him։ Մյուսներն են։ Այս ամբողջ հետապնդումները արցախցի գեներալների, ընդհանուր հայոց բանակի գեներալիտետի, Դալինի անվտանգության, պաշտպանության համակարգի, ներքին գործերի համակարգի, ամբողջ նպատակը այն եղել, որ Ռուսաստանից մեզ կտրեն, այսինքն ընդհանուր ռազմավարական մեր ամբողջ վահանը, որը հոպից որևէ ձևով չի տարբերվում, ոնց որ օդն է պաշտպանվում, հա, հակաօդային այդ համակարգերով, նույն ձևով մեր քաղաքական դաշտն է պաշտպանվում, մեր ռազմավարական դաշտն է պաշտպանվում, երբ որ մենք ունենք նման գեներալներ, որոնք ճիշտ ճանաչում համագործակցություն ունեն Ռուսաստանի դաշնության հետ, որոշ մասով էլ նաև Իրանի հետ։ Մենք ինչի ենք այդ պաշտպանական ամբողջ շղարշը հանգցում են կողմում ու մտածում, որ դա տենց դտեց ստացվեց, կամ այդ շղարշը են կողմ գցողը, այդտեղ ու վսյո, իրան հետ էր պետք, դրանից են կողմ բան պետք չէր։ Իրանց բարի ամենաբուն իմաստով պետք են մեր բոլորի գլուխները, որպես նվեր Թուրքիային, որ իրանք առաջ գնա։ Ես այդ մեթոդները չեմ կարողանում ընդունեմ։ Այսօր վաղը, այլ վաղը չէ, մյուսօրը, այն ինչը, հետո թիվը կավե, հետո զան, ես չեմ ընդունում, հետո թվով չի հարցը։ Այն որակը սպայական կազմի, որոնք չպետք է իրագործեն այնպիսի հրամաններ, որոնք դեմ են մեր հայրենիքի պաշտպանությանը, եւ այդ համակարգը մեր պաշտպանական արդեն ավելի շատ են թուլացնում, մեզ իրանց կոնտինգենտն է պետք, մեզ պետք է որակյալ կոնտինգենտը, նաև բժիշկների, նաև իրավապահ մարմինների համակարգի աշխատողների։ Դատա իրավական ողջ համակարգի, այսինքն դատախազները, որոնք դիմում են բան, հրաժարական են տալիս բան, հրաժարականի փոխարեն երևացեք ցույցերում, բոլորը դուք խթանեք, որ ցույցը մտնի ու գլխավոր դատախազի սեղանին դնի այն բոլոր հանցախմբերը, որոնց հիման վրա ինքը հենց այդ վարկյանին պետքա ձերբակալության օրդենը տա ձեր աչքի առաջ։ Դա է հանրային պահանջը։ Ես այդպես եմ տեսնում։ Իսկ խաղը շատ ավելի մեծ է։ Իրականում տարբեր կողմերից պատրաստվում այդ հարցակումը Իրանի վրա, ավելին արդեն այնպես հստակ է հաշարկված, թե Իրանը ինչպիսի մեթոդներով եւ որ կողմերից կկարողանա հարցակվի, որ նույնիսկ արդեն գնում են պրիվենտիվ որոշակի միջոցների։ Արցախը այդ պրիվենտիվ միջոցներից մեկն էր։ Իրանք ներկայացրեցին իբրև թե արցախցի հայերը մենք սաղը սեպարատիստ ենք, տերորիստ ենք, դա մեր մասին խոսում է։ Ողջ ադրբեջանի թուրքական մամուլը մեզ ներկայացնում է որպես օկուպացիոն ուժերի ներկայացուցիչներ, իրենցից մնացած մնացորդ օկուպանտներ, ահաբեկիչներ, սեպարատիստներ,
որոնց պետքա ճնշել ամբողջ Արցախի տարածքով մեկ, ունդը խաղապանները բան չեն կարան են դբախումները հալինելույը։ Ու իրենք վերցնում են որոշակի այդ կոչումը ազդեցության կղզիներ։ Այսինքն այն հատվածները, այդ գյուղերը, որ վերցնում են իրանք, իրանք բերում միանգամից լցնում են վարձկաններով իրանց ընտանիքներով։ Այդ դարձում են իրանց ազդեցության զոնա, որով իրանք փորձելու են Իրանի վրա հարձակում գործել։ Այդ կոչումը, այսինքն մեր համար այն ինչ որ մեր դեմ պատերազմա, մեր ազգի դեմ ուղղված, հա, մեր ազգային ինքնանկարագիրը Արցախցու, Արցախի հողի ոչնչացումը մեր աչքի առաջ ցեղած պանությունը իրանց համար, իրանց պերսպեկտիվայից։ Դա կանխարգելիչ մեթոդը, այսինքն եւս մի հատվածի ամբողջական չեզոքացումը, որտեղից իրենք կարող էին սпасել, ասենք իրանական ինչ որ հուշկու հարված կամ առնվազն չեզոք գոտի, ասենք կանգնած, որը չի թողնում ոչ այս կողմ, ոչ այն կողմ։ Չի թողնում որևէ հարձակում, չի թողնում որևէ լծակ, որ կարող է օգտագործվի, ասենք ռազմական հարձակման համար։ Այդ նույն որակավորմամբ Իսրայելը հիմա տեսել է ոնց է Թուրքիան դա իրականացրել Արցախի հարավում, ամենայն լրջությամբ Թել Ավիվի համալսարանի ազգային անվտանգության հետազոտությունների կենտրոնը այսօր զեկույց է տվել իրենց երկրի կառավարությանը, ներկայացնելով ոնց կարա Իսրայելը այսօր Ղարաբաղի օրինակի վրա նույն ձևով մտնի Սիրիայի հարավ։ Ու ինչպիսի բանակցություններ պետք է տանի Ռուսաստանի հետ, որպեսզի Ռուսաստանը իրանց չընդմիջի։ Իրանք գտնում են, որ Սիրիայի հարավը այն կետերից մեկն է, որի միջոցով Իրանը կարողանալու է հակազդի, այսպես կոչված վրեժլուծի, ասենք Ֆահրիձադեի կորստի համար։ Այլ բան, որ դա ապացուցված չի։ Այսինքն, եթե ասեմ, որ իրանք Իրաքի ինչ-որ հատվածից, կամ այնտեղ Սիրիայի մեկ այլ հատվածից, կամ այնտեղ Հիզբոլայից բան է սպասում, օքեյ։ Իրականում իրանք ուզում են լեգիտիմացնել Գոլանի բարձունքների իրանց վերցնելը, Գոլանի ցենկում 3 հատ ուրիշ պրովինցիաներ կամ որոնք իրանց տարածքի մեջ չեն մտնում, երբեք չեն եղել, Գոլանի այդպիսի վիճահարույց կարգավիճակ չեն ունեցել, բայց այնտեղ կա Ռուսաստանը իրանական համակարգված ներազդեցություն, հա, ոնց որ Արցախում էր։ Ռուսաստանը իրանական համակարգված փոխազդեցություն տեղի բնակիչների հետ, որոնց մեջ կան դրուզներ, սուննիներ եւ շիաներ։ Եվ իրանց իբրև թե չեզոքացնելու համար, իբրև թե իրանական սպառնալիքը, ասում եք եկ նույն ձևի ոնց որ Թուրքը մտավ Ղարաբաղ, եկեք մենք գնանք մտնենք Սիրիայի հարավ։ Ու թվերով են խոսում, ոնց որ Արցախի մասին են խոսում, 150,000 մարդ է ապրում, Հայաստանում 3 միլիոն, այդ 3 պրովինցիաների համար ասում են, ստեղ ապրում են 1 միլիոն սուննիներ, հիմնականում իրենք նախկինում ընդդիմություն էին բանին, Բաշար ալ-Ասադի իշխանությանը, ռուսական ներազդեցության միջոցով իրենք կարողացան ընդհանուր լեզու գտնել, դարձան Բաշարակենտրոն ուժեր եւ ունեն որոշակի առավելություններ այդ առումով։ Դրանից են կոմ կա 90,000 հոկանոց մեկ այլ պրովինցիա, որոնք ավելի միլիտարիզացված են եւ իրանք շիաներ են։ Եվ իրանք համագործակցում են թե Իրանի եւ թե Ռուսաստանի հետ եւ միշտ են լոյալ եղել Բաշար ալ-Ասադին։ Ու դրանից ընկում կա 1.5 միլիոնանոց դրուզների համայնք երրորդ պրովինցիան, որ այդ 1.5 միլիոնանոց դրուզների համայնքը ֆրինցիպի ոչ շիաների, ոչ սուննների հետ խնդիր չի ուզում ունենա, ոչ Բաշար ասադի հետ խնդիր չի ուզում ունենա, ուզում է իրավ ապրի։ Ոնց որ արցախցիները, իրանք իրանց համար ուզում են իրանց հողում ապրեն, ոչ մեկի չեն խանգարում, ոչ մեկի ոչ մի բան չեն անում։ Այս կան երկու զավթողական պետություններ՝ Թուրքիան եւ Իսրայելը։ Հիմնական նպատակաձողը, նշաձողը Իրանն է։ Իրանք հիմա ասում են. «Եկեք գտնենք լծակներ, կոնֆլիկտ ստեղծենք շիաների եւ սունիների միջև, գտնենք այ այն օղակները այս 3 համայնքներում, հա՞, ոնց որ սորոսականները Արցախում, կամ որոշներ ում օգտագործեցին սորոսականները Արցախում, որ հենց Արայքի համար եսիմ ինչեր եք անում»։ Ես ուզում եմ ձեզ ուղղակի sense հասցնեմ այ սցենարը։ Ոտե Բրիտանիան, Թուրքիան, Իսրայելը, ընդհանուր կարող եք ասել ՆԱՏՕ եւ Իսրայել տանդեմը մերձավոր արևելքում նույն ձևով աշխատում։ Ռեզուլտատը նույնն է՝ նոր տարածք Թուրքիայի կամ Իսրայելի համար։ Այս ամեն ինչը, ինչ որ կատարվել է Իրանի դեմ, միջուկային համաձայնագրից ԱՄՆ-ի դուրս գալուց ի վեր, միմիայն եղել է նոր տարածքներ Թուրքիայի եւ Իսրայելի համար։ Մնացած սաղ երկրները անընդհատ կորցնում են։
կամ կորցնում են տարածքը ամբողջովին, կամ այդ տարածքը հայտնվում է միջազգային իրավունքի տեսանկյունից վիճահարույց կարգավիճակում, ասենք ամբողջ այդ հսկայական Լիբիան, ասենք այդ մի փնտի չընտրվում է Տրիպոլի, ստիպում է, որ այն մնաց հողից եկա ռեսուրսներ ունեցող Լիբիայի տարածքը լինի կասկածելի վիճակում, եւ միջազգային կարգավիճակը անհայտ լինի. Գոլանի բարձունքները Սիրիայում, Սիրիայի հյուսիսարևելքը, Սիրիայի հյուսիսարևմուտքը, Իրաքի Քուրդիստանը, Ալամբար պրովինցիան, նույն ձեռագիրնը, այսինքն այս նույն ձևով Արցախում չի կանգնելու, ինքը Գոլանը վերցրել է արդեն, Տրամպի sense թղթով այսպես ստորագրել տվել է, հիմա ինքը գնում է Սիրիայի տարածքի հետևից, նույն ժամանակ է կատարվում, Ղարաբաղը վերցրել է, հիմա գալիս է Հայաստանի հետևից, Իսրայել, Թուրքիա, նույն ձևով են աշխատում. Ու իրանք, որ հիմա ոգևորված այսպես տորթի պես բաժանում են Սիրիայի հարավը, որը Իսրայելի հյուսիսի այդ սահմանակից տարածքն է, որտեղ այդտեղից իրանք ուզում են կարևոր ռեսուրսային կենտրոններ, ջրային ռեսուրսների, ենթակառուցվածքների եւ այլն, որպեսզի կոորդինացնեն հակաիրանական գործողություններ, իրանց պետք է ինչ որ մի sense վիխը Իսրայելի տարածքից, այն M4 մայրուղին ու այն M5 մայրուղին, որի շուրջ այս 10 տարու չափ, Սիրիայի տարածքում այս հսկայական պատերազմը հսկայական մարդկային եւ այլ ռեսուրսային կորուստներով։ Այն որ ես դրել եի, ասենք ոնց է Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակը նավթ գողանում Սիրիայի օրինական ռեսուրսը, պրոստ գողանում, տանում վարձկանների հետ միասին Քուրդիստանի իր ամերիկյան բազա, որտեղից ինքը դրած օգտագործելու է Իրանի դեմ։ Սա պատերազմի տրամաբանության լոգիստիկայ է։ Ու այս լոգիստիկայի շրջանակներում իրանք համակարգում են այս թավշի անասունների գործողությունները Հայաստանում։ Ամեն օրը իրանք այսպես հետազոտություններ, ռեկոմենդացիաներ իրանց իշխանություններին, թե Թուրքիայում, թե Իսրայելում, որ նրանք նույնն է։ Վեկտորը միշտ Իրանն է։ Բայց առաջինը ուդարի տակ ընկնում ենք մենք, որտեղ Իրանի ավտոմատ մեզնից անկախ, Իրանի շուրջը իր անվտանգության զոնան ապահովող երկրներ ենք մենք, սաղս թիրախ ենք դարձել, sitting ducks։ Սա շատ կարևոր է հասկանալը ընդդիմադիր դաշտի համար, որտեղ այս է պատերազմը, պատերազմը անդեղ է, պատերազմը կոկոլը չի, մյուսը չի, մյուսը չի, ու մեր քայլերը պետք է համապատասխանեն այդ երևույթին, այսինքն շատ ավելի ակտիվ համակարգում ռուսական կողմի հետ, շատ ավելի ակտիվ։ Այդ լավը, որ Արցախում հիմա փաստացի դարձավ Վիտալի Բալասանյանը իշխանություն եւ այլն եւ այլն, մեզ պետք է իշխանապողություն այս տանում, պետք է այդ ռուսական իրանական այդ վեկտորի պահպանումը, որտեղ մենք միշտ ենք ուդարի տակ ընկնելու։ Մենք կամ այդ ռուս, Ռուսաստան, Իրան, Չինաստան այդ երանկյունի վեկտորում պետք է մեր ուժով, իրենց այդ համալրելով ռեսուրսները համադրելով կարողանանք իսկապես պաշտպանվել, քանի այս տարիներին աղետը անընդհատ առաջ է շարժվում, իսկ ինքը հետքայլ չի անում։ Կամ մենք ասում ենք, հոգնել ենք, դե արևմուտքն է, մի բան կգտնենք, մի լեզու կգտնենք, չունենք, որտեղ արևմուտքը ինչ էլ խոստանա, դրա հետ ոչ փող ունի, ոչ զենք ունի, ոչ անգամ աշխարհագրական ֆիզիոլոգիական որևէ միջոց ունի, որ գա հասնի Կովկասյան լեռներ հայերին պաշտպանելու, չունի ինքը դա այդ լոգիստիկան, չունի ինքը դա ասենց Ոնոսը ֆրանսեն քիչ ժամանում ամեն առավոտ արտանանում էր հայ ազգին բրիզը երկու դշեց էս պաչի կանի կծի չայխը մի բան ասած բան էլի սեր խոստովանի մի հատ սերենադ երկի պատու այնտեղ, բայց չի օգնում ու չի օգնում, այս սերենադը չի օգնում։ Ուրեմն մենք պետք է մնանք այն վեկտորի տակ, որտեղ մենք կարողանում ենք այս համաշխարհային պատերազմը որը բռնկվելու է Թուրքիայում կամ Իրանում։ Ես չեմ հավատում, որ ասում են դե մի 30 տարի կզինվենք մինչև Արցախը հետ բերենք, նո։ Եվ որ պատերազմը գալիս է Իրանի կամ Թուրքիայի դեմ, երկու սցենարով էլ մենք պետք է պատրաստ լինենք, ու մենք մեր քննարկումները պետք է կատարվեն այս սցենարների շուրջ։ Մենք պետք է հստակ հասկանանք այս պատերազմից 5 պակաս կամ independent.co.uk-ը, որ ասում էր a constant state of almost wars. An almost war is also a war. And it's not a cold war either. Դու չես կարաս ասա սարը պատերազմը։ It's as hard as it gets. Ու մեր վրա դա շատ թանկ է նստում։ Այսինքն հոտ պատերազմը, տաք պատերազմը, մի հատ գյուլում ես, սպանում ես, վերջացնում ես, պրծավ, չի՞ ասենք մեկին գնդակահարեցի, պրծավ գնաց։
an almost war, այս նոր, այս miserable, այս ահավոր creature-ը, ինքը քեզ մզացնում է, ինքը այսենց գանգրեն այպես, կամած կամած, մի քիչ Արցախից, մի քիչ Նախիջևանից, մի քիչ Սյունիքից, մի քիչ, այսպես մարդուն է, որ այսպես ինկվիզիցիայի ժամանակվա, այդ ճիզվիտների ոճի տրամաբանությամբ, այսպես տանջում է հերթով, էլի մատերը, եղունգները, չգիտեմ, ատամները, ես իմ սատկել եմ գալիս, հա, և սյո նի ումիրայշ, նի ումիրայշ, ու դու ձև չունես իրադեմ դուրս գալու, ինքը քեզ յուծում է, ու դու դառնում ես երկին համակենտրոնացված ճամբար, մեզ հիմա սարքել եք դա, ու Սիրիան այդ վիճակում ապրում է, ու այնքան տարօրինակ, այնպես աբսուրդ, աբսուրդ չէ, բան եմ ասելու, այնպես հակասական բան, որ այսինքն տակ պատերազմի հանկարծակի բռնկումը, Թուրքիա, որտեղ իրանք շատ սխալներ են գործում, շատ սխալներ ու շատ հետաքրքիր ձևով կարող այս ամեն ինչը գնա, կամ Իրանում երկու սցենարով էլ մենք պետք է պատրաստ լինենք հասկանալու, մենք ո՞նց ենք մոբիլիզացվում. Բայց ամեն դեպքում պետք է իմանանք, որ Արմեն Սարգսյան, Փաշինյան, այս ազգային ժողով Փաշինյան ասելով սա կառավարությունը, դրա դիտոշտը ոչ լեգիտիմ, այդ կապիտուլան իրանք չկան, իրանց չի կարելի արձագանքել, իրանց մասին խոսած, նրա պապան մեռավ, ենի փուճուր երեխա գրկեց, էսի որոշումը ստորագրել, էսի they don't exist, իրանք չկան. Մենակ կա ազգը, և ազգի սերուցքը, որը ասենք սպայական անձնակազմը, որ ունի փորձ սահմաններ պաշտպանելու, հա, այնտեղ մենք ոնց ենք մեր երկրում պարտիզանական մարտեր պետք է մղենք մեր ազատությունը պահպանելու համար. Այս ֆաշիզմի լուծը, թավիշ, թավշյա ֆաշիզմի լուծը, այս պոպուլիզմը ֆաշիզմի տեսակա, մեզնից ծոցապելու համար. Ու այս լոխերը, այս պոպուլիստ հայվանները, կոկոլիկ մո, իրանք հստակ պետք է ստեղծ հասկանան, որտեղ, իրանք պետք է զգան որտեղ է ուժը. Ու ոչ մի թուրքա բրիտանական մանևրը հնարավոր չպետք է լինի. Ու մենք պետք է կարողանանք տարբեր սցենարներով հասկանալ, այստեղ եթե բռնկվեց, այնտեղ բռնկվեց, մենք ո՞նց ենք խաղվարում. Այդ դեպքում արդեն այդ ցիվիլ միվիլ կանգնում ենք, նամակ ենք կարդում, բան է, վաղը չէ, մյուս օրը չէ, մյուս օրը նոր գործադուլ ենք անում, նո, կտրուկ, երաբլուր, ճամփապակել, տուն չգնալ, երեք օր, երաբլուր, ստահակը, մարդասպանություն գործած, դա էլ շատ բրիտանական ոչ, սպանում են, սաղախիշ Բանգլադեշի, Նեպալի, չգիտեմ, Հնդկաստանի ժողովրդին, տարին մեկ է հելնում արքայազնը գնում անտեղ, հարիքներն են իրենց ուսերի վրա տանում են, էլի, գաղութատիրական անասունությունը, մեր հայերին հարիր չի, ռուսներին է հարիր, մեկ թե ճշտությունը չեն կանում, էլի, չենք է թողում, որ մեզ աշացնեն, ինքը չպտի մտնի երաբլուր, ինքը չպտի նախզկացող մայրերի կողքը կանգնի, ինքն է պատճառը, որ իրենք սկում են, ինքն է պատճառը, որ երաբլուրը այդքան մեծ է դարձել, ինքը չի կարա այնտեղ մտնի, ու այդ պետք է լինի ազգային զարթոնքը, այն ինչ որ Բրիտանիայի այդ ոնց ասեմ, տեխնոլոգիաներով, բաներով, այդ 2.5 տարի առաջվա այդ դմդմփու, չգիտեմ դուխով այդ անասունությունները, իրանք ամեն ինչ որ մեզ համար ավանդական էր, ոչնչացրել էին, այ այդ ամեն ինչ իրենց ներվերի վրա ազդում է, իրենց ներվերի վրա ազդում է մեր սպայական անձնակազմում, որ ասում է զառրոդին, ձեր հորդուսում, ձեր մաման էլի, ձեր տիրում մերը, զառրոդին, արա, հայրենիքիս համար ամեն ինչ, բանական վտանգության համակարգը, դատաիրավական համակարգը, իրավապահ համակարգը հատկապես, եկեղեցին, հոգևորականները, իրենց ներվերի վրա ազդում են, վազերը խփում են, թուրքերը այդ իրենց պլանիրովկայի մեջ, իրենք տեսնում են հոգևորական դասի միաբանվածություն, վազերները խփում են, իրենք տեսնում են քայլող դաշնակցություն, այ ազատագրական երկերով, հա, իրենց են, որ սենց նոր եկած իսկականից սարից իջան մի խումբ ձիավոր, կռված մարդիկ, կռված լուրջ, բոլոր կուսակցությունների, որոնք չեն տրվել, ոչ մի սորսը չգիտեմ ինչական սադրանքների, իրանք վախից վառվում են, այն ինչ որ իրանց վատ է, մենք այդ պտի անենք, այն ինչ որ իրանց վատ է, ու այս նույն տակտիկայով իրակցիները շիաների հետ միաբանված, սուննիներ, շիաներ, իմանալով, որ իրանական գործոնը կոնկրետ Ամերիկայի ֆազերին խփում է Բաղդադում, իրանք բազմամիլիոնանոց միաբանված ցույց են անում, չեն ասում այլևս, դու սուննի ես, դու շիա ես, դու ես, դու դուս մի արի, դու չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, մեկ կրոնի տակ, մեկ գաղափարախոսության տակ դուս եք ան,
Պարլամենտը որեն կանցկացրեցին, ամերիկյան զորքերը պետք է դուրս գան Իրաքի տարածքից։ Մինչև հիմա անընդհատ բանակցում են, որտեղ իրանք ուզում են էլի Իրաքը օգտագործել որպես պալիգոն Իրանի վրա հարձակվելու համար։ Ու մի ռեյս 80-ականներին արդեն եղել է Իրաք-Իրան պատերազմ։ Հսկայական կորուստներով երկու կողմերից են։ Այս մարդիկ ասում են, ինչ ունենք Իրանից կիսելու։ Ու հետո Սադամի սպանությունից հետո այդ իգիլական զուլումը, որ եկավ Իրաքի ժողովրդի գլխին, իրանց այդ Իրաքի իգիլական զուլումից ազատել է ջեներալ Սուլեյմանի պես մարդը։ Այսինքն քշիայը, այսինքն մենք ինչ ունենք բաժանելու, մենք ստիպում ենք, որ դուք դուրս գնաք։ Այդ թուլացած Իրաքը, որ ոնց ասեմ, ինքն իր սրտի իշխանությունը չունի, ինքը չունի իր Բաղդադի այն հին սուննիտական ադմինիստրատիվ, հա, ինքն է եղել, այսինքն այն ինչ որ այսօր Էրդողանը տենց ակլորի պես ինքն իրան վերադրում է սուննիտական աշխարհի ղեկավար կենտրոնեսկոմեկոմ, այդ եղել է Բաղդադի բրենդը, այդ եղել է Իրաքի բրենդը հին ցիվիլիզացիաների համախմբման միջոցով, ճիշտ քաղաքակրթական գործոն թելադրող այդ պետականության դերը կոտրված վիճակում դաշեն, իրանք դուս են գալիս ու այն ինչ որ ցնցնում է իրանց։ Այն խոսնակը, այն հոգևոր խոսնակը շիաներից, ու ֆազը խփում է ամերիկացիներից։ Այսինքն ամերիկացիները նաև ֆազերները խփում է։ Ու ամերիկացիները հիմա իրանց այդ բանակցությունը կլինի մանը, դիվանագիտական կորպուսը հանեն, բայց զինվորները մնան, ասում են չէ։ Կլինի ստեղից ինչ բանը, կլինի Ալամբար պրովինցիան դուս գա Իրաքի կազմից, մենք տանենք մենք ռազմաբազաները ընդդեմ դնենք, ասում են չէ։ Այսինքն դու պետքա չէ ասես, դու պետքա ասես անընդհատ չէ ու դու պետքա անես, դու չի պետքա ասես ես ինչ է, ես որ ես տեսնում եմ քննարկումներ, բայց ես ինչ է սենց էր, են ինչ գեներալը սենց էր, ես իմ ընես թվետ քննարկում, ես ինչ թվի սենց եղավ, հետո մեզ 30 տարի, եթե ձեր ես 30 տարի, խշպաղստի ժողովրդը 40 տվից ես հալի է, Իրան Իրաքը 80-ականներից այս հալի են, իրանք ինչ ասեն, գնա կցվեն մոստից։ Մենք չենք պրոբլեմը, հասկանում եք, այդ մնացած երևույթները, որոնք կան, այդ արատները մեր հասարակության մեջ իրանք կան, բայց երբ որ գալիս է դուշմանը սկսում է այդ արատը օգտագործել շատ ավելի մեծ վնաս հասցնելու համար, ու այդ արատին լուծում չի գտնում, ինքը փաստացի բերում է քո վերքից, այնքան է քչփորում, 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 իրան սարկում է քաղցկեղային մի հատ ուռուց, որը պետք է ուտի քո մարմինը։ Ուտեղ դու իրան չի պետքա թողնես ներս, այսինքն ճիշտ ճիշտ մեթոդաբանությամբ ճիշտ լուծումներ պետքա գտնես այդ վերքին։ Դամար պետքա համ խնդիրը ճիշտ ֆորմուլայով ներկայացնել, համ էլ այդ խնդրի լուծումը։ Ասել որ վաղը սկի օրը կոկոլի համար ու չգիտեմ ինչ չանենք, that's stupid։ Ինքը թողնես սկա մեզ ինչ։ Մեզ ինչ։ Ինքը լեգիտիմա չէ, ինքը իշխանությունա չէ։ Իրա ստորագրած ապուշ թղթի պատճառով, որը միջև հիմա չի հանրայնացնում, ինքը չի հանրայնացնում գերիների ամբողջական ցուցակը անուններով, գերեվարության պայմանների վերաբերյալ տվյալներ չի ապահովում, անհետ կորածների մասին, զոհերի իրական թվի եւ անունների մասին, ինչպիսի ռազմական գործողություններում, ինչպիսի պայման, այս սաղ տվյալները ինքը չի ասում, ինքը լեգիտիմ չի։ Ինքը հանցագործը ու թող տրիբունալը ասի, որ այս ինչ օրը կգնաս 7-ի, այն ինչ օրը կգնաս 40-ի, չի հասկացա իմել, ասենք կոկոլի հոր 7-ն ու 40-ն էլ է քարգելու, ինչի համար է քարգելու, որ ինչ անեք։ Ինքը հանցագործը թշնամի շարունակում է իր գործը անել, չի կանգնում։ Այսինքն գնդակը ձեր դաշտում է, ո՞նց ենք խաղալու։ Գնանք տուն զևացնենք, որ օքեյ, այսօր է գորացինք, վաղը չէ մյուս օրը։ Նո։ Ամեն օր քաղաքը պետքա լինի ստուպրի մեջ, օր առաջ իրանք բոլորը պետքա ռադները քաշեն, ոչ մի տես հաղթը պարլամենտում, ես չգիտեմ ինչ, այսա խոսակցությունները, այն խաղը, որ ես ձեզ ներկայացնում եմ, այդ խաղի կանոնների համար, այդ որ դուք դիտողենք պարլամենտում սենց, Արմեն Սարգսյանը հանդիպեց Մարուկյանի, Մարուկյանը խնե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 ն, հետո Մարուկյանի չգիտեմ լակատր, բիոլակատր, չգիտեմ ընդեղ Մանե Թանդիլյանը Արցախում են, այս ապուշությունները չեն համապատասխանում այդ խաղին, որի մեջ մեզ ներգրավել է մեզնից շատ մեծ աշխարհաքաղաքական բազարի ներկայացուցիչները, իսկ մենք երբ որ դմդմբուն գոռացել, մենք քացով խփել մտել ենք այդ բազարի կոնֆերանսիայի սենյակը, Okay, որտեղ դու կան բանակցությունների սեղանի մոտ ես, այտենց պետք է ես բոյտած հասնես այդ բանակցությունների սեղանի մոտի աթոռին նստես։
Կամ այդ բոյում սատկում ես, դառնում ես այդ բանակցության սեղանի վրա, այսպես ընկելցած, այսպես կենտրոնում, մենյուն ես դու։ Դու ես այն գառը, որին դրել են փուրը, Apple-ն անել են հիմա ասես կտրտելու են ուտեն։ Ոքեն իտենց մտածեք մենակ Նիկոլն է, դուք մտածեք ինչ է Նիկոլը ներկայացնում, ինչ է Իրանից Նիկոլը ներկայացնում, what does he represent? He doesn't represent himself, his wife, his political choices, his political party, he doesn't represent. Սաղ թավիշը, դա բրիտանա-թուրքա սիոնիստական կոնգլոմերատի վիզիտկանը Հայաստանում, վիզիտկայա, ես պտի անեք, այդ վիզիտկային. They're not the power itself. Okay, այդ վիշապի գլուխը, որը ուտում է Արցախը, ուտում է գյուղ առ գյուղ, ուտում է մեր տղեկի գլուխները, ուտում է մեր բնակչության, արտագաղթացնում է, Արցախը դատարկում է, ցեղասպանությունը անում, ուտում է մեր եկեղեցին, ուտում այն պատմությունը, այդ հրեշի գլուխների թվում, կոկոր չկա, կոկոր է դեմի բաննա, եղունգնա, մաքսիմում լեզվի ծերի մի հատվածն է, կամ մի հատ աշկի թե արտիշի խոսքի, he's a nobody. Ու մեր քայլերը պետք է լինի, ոնց ասեմ, մենք եկել ենք վիշապի դեմ կռվելու բան, ուսես թերով ուզում ենք բանը կտրենք, եղունգի այդ ծերը կամ լեզվի, չգիտեմ, մի ծերը կամ այդ մի թարթիչը, ու ասենք, վսյո, գործ եղավ, հելանք տուն, դավայց է հիմա տենց բան, նո, մենք մտել ենք այդ խաղի մեջ, մենք պտի գոնե Արցախը ու Հայաստանը ուտող գլուխը, որը մեր փայնը, մենք պտի կտրենք, ու այդ վերքը մերքը բանը անենց փակենք, այն մնացած գլուխներնը չտնեն, մնացած գլուխները կցենք ասենք Իրանի, Չինաստանի, Ռուսաստանի ռինգերը, մեր ռինգը մի հատ քյալլա է, թուրքա-բրիտանական MI6-ի, հան, MI6-ի, հանձնակատար, հանձնակատարի ձեռքի տակ, հանձնարարականներ իրականացնող Արմեն Սարգսյանն է, Մարուկյանն է, որը Արմենի պատսիոկենը, Սաղ Թավիշն է, ինքը որոշում բլա բլա բլա, Սաղ Սարասնյակ Զարազնյակն է, Սաղ ԼԳԲՏ ֆեմինիստկի քիչից կոմենկոմ ու աղանդները, կյանքի խոսքն է, այդ գլուխը պետք է կտրվի, այդ սաղից կախված է եղունգը, որ վիշապի եղունգի կեղտի տակ չգիտեմ այդ վիճակները, այդ պետք է կտրվի դա, այդ վիզիտկեն պետք է պատրվի. Ու մենք պտի իմանանք, որ դեմի գլուխը, քանի մենք սենց վայ միատ լեզ եղունգի տակի կեղտին նայք բանեսյանը եմ, գլուխը Արցախ ուտում, գլուխը զինվոր ուտում, գլուխը տունա քանդում, իսկ դուք ասում եք այս եղունգի տակ հլնային Նիկոլի հերեսը մահացել է, աստված լուսավորի հոգին, լավ է ճիշտ բան էր ասում, ասում էր երկրում իրանից խելացի մարդիկ են վարչապետ ընելու համար, հա, եկեք այդ մարդու երազանքը իրականացնենք, իր հիշատակը հարգենք. Բայց դուք թողնեք, այդ իրական հրեշը իր գլխանի չի, ավելի շատ գլուխ ունի, այնտեղ մինիմում կակ մինիմում 9 հատինից 10 կա գլուխ կա, այդ մեր փայ բազարը չի բայց, մենք 3 միլիոնանոց ազգով, այդ ուրիշի փայ եկյա բազարի մեջ չպետք է խառնվենք, մեզ պետք չի մտնել այդ եկյա բազարների մեջ, մենք մեր ժամանակը կունենանք, երբ որ համագործակցում ենք Իրանի Ռուսաստանի հետ ճիշտ ֆորմատով, ու երբ որ մենք ունենք Մոսկվայի Ղարսի լրացող պայմանագրեր ու մենք ունենք Էրդողան ձյաձյա, որ ասում է Լոզանը վերանայել եմ տալու 2023 թվականին, այսինքն խալին փռելու եմ Օսմանյան կայսրության ախպեր Լիբիայից մինչև Պակիստան Սաղիմ Նայսյանեյան, պտի ասենք հոպ ապե, հոպ հոպ, այն հատվածը որտեղ Հայաստանն է, ըտե կյանքով վրա ջուր քաշում ենք, այդ սա խալից գնում է Գյորմամիշվում է դժողքում, այդ է մեր դերը, այդ է մեր միսիան, Լուսիկ ջան, իրանք Սասնա ծուրջ են, Սորոսի ծուրջ են, մեկ երկրորդը լայվի սկզբում ես իրանց անդրադարձել եմ, իրանք ոչիլ են, իրանք պետք է ռատները քաշեն, ոչիլները եկել են սմայլիկ դնելու, ոչիլները եկել են սմայլիկ դնելու, թուրքի մաման լացացնելու ենք ոչիլներ, կայֆած սմայլիկ դրեք, թուրքական ոչ մի պրոյեկտ պանթուրանական չի անցնելու. Ու մենք Թավիշը որպես այդպիսին չպետք է ընդունենք, որպես որևէ կերպ, որևէ դեպքում այսքան ինչ-որ լեգիտիմություն ունեցող գաղափարախոսություն կամ ուժ, եթե իրանց մեջ կան պրոֆեսիոնալներ, որովհետև անցյալ օրը պարոն Վազգեն Մանուկյանը ասում էր, որ նույնիսկ եթե ԿՊ-յական են եւ իրենք պրոֆեսիոնալ են այս կոմենկոմ, ոնց ասեմ, այնի դաշնի ատրիկացիա տտեի պարտի, իսկ սկզբանե դրսից բերված տրոյական զին, եթե մարդ ուզում ա,
Թող ինքը, ոնց ասեմ, իրանք պետք է դուրս գան այդ կուսակցությունը, պետք է փչանա ամբողջովին, վերանա Հայաստանից որպես այդպիսին, դա կլինի ամենամեծ նվաճումը 7 դարերի ընթացքում, միշտ ենք ունեցել այդպես կուսակցություն, ու թող ապացուցի, որ եթե ինքը լիբերալ ազատական գաղափարների կրողա, ինքը ընդունակը դա ստեղծել մեր հայրենական ժողովրդավարության պայմաններում, որտեղ լիբերալիզմը նախ եւ առաջ տնտեսական հարաբերությունների ոլորտին է վերաբերում, ինքը նախ եւ առաջ ունի տնտեսությունը որոշակի ազատ շուկայական պայմաններում զարգացնելու դրայվ, եւ ոչ թե գնախծկվի, այլ ԼԳԲՏ-ների սենց-ենիչի դա չունի տենց բա։ Եվ այն ինչ որ ազգային անվտանգության ռազմավարությունը, որն է ոչ մի թիսող թշնամուն, ոչ մի Արարատ թշնամուն, ոչ մի Արցախ թշնամուն, ոչ մի զինվոր, որին մենք թողնում ենք դաշտում, ուրեմն ինքը որպես լիբերալ ազատական կուսակցություն եւ ինքն է որպես պրոֆեսիոնալ այդ կուսակցությունը ստեղծած ներկայացնող, պարտավոր է այդ գծերը չհատի։ Դե այդ գծերը հատելով դու քանդում ես պետությունը, ուրեմն պետականը քանդիչ գործիչները, ոչ մի քպզնյակ, շիպիզնյակ, քպզնյակ կարամ ասեմ, իրանք չպետք է ունենան ոչ մի դեր, ոչ ժամանակավոր իշխանությունում, ոչ հետո։ Զոմբի գործարան քշող անասունուհիները եւ անասունները իրանք դեր չունեն պետականաշինության գործում, որևէ կերպ դեր չունեն։ Ու մենք պետք է վերացնենք դրանց։ Այդ գաղափարախոսությունը ոչ թե ֆիզիկապես անձանց, իրանք պետք է հասկանան, որ այս գաղափարախոսությունը, որը ծնվում է այլ պետությունների հատուկ ծառայությունների շրջանակներում ստեղծված կոլեկտիվ հոգեբանական ներազդման այլ ազգերի վրա, հա, կոլեկտիվ հոգեբանական ներազդման ուսումնասիրում զբաղող ինստիտուտներում, իրանք գործ չունեն մեր հետ, մենք մեր ազգայինը պետք է ունենանք, ունենք մեր տեղը ու դիրքը պետք է սահմանենք ակնհնդական, ատամնհնդատաման սկզբունքով գործող տարածաշրջանում, տարածաշրջանը այդպիսին է, ու պետք չի ընկնել ինչ-որ պատրանքների մեջ, ու ասել դե վաղն է, միսորն է, միմա Նիկոլն է, միմա Նիկոլիեն է, միմա նո, կտրում ենք մեր փայ այս պահի դրությամբ մեր երկիր ուտող դեպի գլուխը, կտրում ենք իրանց ասած այդ կյանքի խոսքը, ախանդավորին գլենդելի կարտոնը, որ խոսում է քոքի, քոքից է պետք կտրել, ու ոչ մի իրանց այդ կուլտուր, մուլտուր, սիլի, բիլի, չգիտեմ, գնա եկուր, իջավ ելավ, ոչ մի տես բան, արևի ել, կարև մուտք բան, չկա տենց բան, ուրեմն առաջ դեպի երաբլուր փակել ու լրվել ու մնալ ես դրանց տիրոշ մայրիկը, ինքը մնում է ոչ թե որտեղ կնիկը չթողեց, այն ինչը չթողի, ինքը ձեռնտույա թուրքա բրիտանական, իրանք ռազմավարոն են, այդ գյուղերը որ վերցնում են, կապանի օծանավակայանը, այն իլ Սևանա լճի ջուրը բանը, հա, ու մի նայեք որ այդպես լոգշ բրիտանական կայսրությունի փոքակի այնի բանը, իրենց վիլկա դուշն է տակի, generous, they're not generous, քծիպ սատկում են դրանք, քծիպ, ազգն էլ է քծիպ սատկում, ինքը քծիպ մեռնում են, այսինքն դաժե մի կաթիլ ջուրը Սևանի, եթե իրանք կարան օգտագործեն Իրանի դեմ հարձակման ժամանակ, հա, իրան սալդատների ջրերի իբան են, շշերի մեջ ջուր լցնեն, իրանք կօգտագործեն դիշովի անասունները, իմ համար այս պահի դրությամբ բրիտանական բանակ, թուրքական բանակ, իսրայելի բանակ, ադրբեջանի բանակ տարբերություն չկա, որտեղ իրանք ինձ դրել են պատերազմի փաստի առջև ցեղասպանական պատերազմի, ու իրանք սաղ իմ համար թշնամական պետություններ են, ու այդ տեսլականով պետք է ընդդիմությունը գնայս անասունների հետևից, նիկակոյ պիրիդշկի, նիկակոյ պիրիդշկի, եթե դաժե բանը գոկոլը ասի Հիսուսին բերեի չցրել են բատոնածառի տեղը հրապարակի մեջտեղ, կգնաք Հիսուսի կբարևեք, խաչ մաչ կխոսակ Եսյանեյան, էլ կգնաք այդ անասունների գլուխը գյուլել, օքեյ, նրանց բանանին ոչ թե օյ այսօր սուքեր վաղը են, հետո անձրևել, հետո այսինքն չկա տենց բան, այսքանը գեոպոլիտիկան հետո թողենք, որովհետև չեմ կարում ես ցույցերին այլոց հետո չեմ կարում ես այդպես անալիտիկան վերեմ այդպես դայաղեմ, կփորձեմ գրեմ, այսքանը ձեզ շատ եմ սիրում, առաջ դեպի երաբլուր դրա տիրոշ մայրիկը,
սրանից հետո մեկ էր ինչ որ ինքդես մեծացրել է երաբլուրը, դրանից հետո պրոգրեսիվ կերպով մենք այնքան ենք մեծացնելու շեխիդների ալեան, որ մի հատ ցամաքային կապը բանկը Բաքվից մինչև Անկարա պենից շեխիդների ալեան, հա, սիրիական վարձկաներն էլ հետը, ու դից մերի բանը խոճուճը մեկ ընձերից մեջտեղն են Էմինե խանը մականած կնից ծաղիկի պես, այդպես լացելով սպիտակ շորեն հակածային ծաղիկներով փամփշտիցակը զարդերով այս այսպես որնելով լացելով այդ շեխիների գերիզմանների վրա, խուճուճով բանովը տենց կգաս, այդ կհակնեն իրար, ու կլնի երատով վիճակներ իրանց կամասուտրաներով, մուսուլմանական, զզում եմ քեզնից խուճուճ աննասում, այսքանը, լավ եղեք, ուժեղ եղեք, սնպկացնել, պաչիքներ, բայ։